նվիրում սիրտային ես եմ ընծայում կյանքային տեղ ես եմ նվիրում սիրտային Կամքնեիմ կյանքում Ես եմ ընծայում ամբողջովին Արան ինչ ուզում է Արան ինչ կո կամքնեիմ կյանքում Ես եմ ընծայում ամբողջովին Բաղի հաչելի Քո կամքը թող լինի իմ կյանքում, Օ իմ Իսուս, բարի հաճելի կատարյալ, Քո կամքը հաստատվի իմ կյանքում, Արան ինչ ուզում է, Արան ինչ քո կամքն է իմ կյանքում, Ես է Արան ինչ ուզում ես, Արան ինչ քո կամքն է իմ կյանքում, Ես եմ ընծայում ամբողջովին, Այո թե, որ Իսուս, Արան, ինչ դու ես ուզում թե, Մենք ընծայում ենք ես թե, մեր կյանքերը քեզ Իսուս Արան ինչ ուզում է Արան ինչ քո կամքն է իմ կյանքում Ես եմ ընծայում ամբողջովին Ասա Տիրոջ Արան ինչ ուզում է Այո Իսուս Արան ինչ քո կամքն Ես եմ ընծայում ամբողջովին Արան ինչ ուզում է Արան ինչ քո կամքն է իմ կյանքում Ես եմ ընծայում ամբողջովին Արան ինչ ուզում է Արան ինչ քո կամքն է իմ կյանքում Ես եմ Դեր ամբողջովին ընծայում ենք մեր կյանքերը նորից ու նորից քեզ Տեր։ Դու ես մեր միակ կյանքի աղբյուրը, մեր սկիզբ ու վերջը, Օ Հիսուս, սիրում ենք քեզ Տեր։ Այս թանկ պահերին երկրի վրա կանգնած, ուզում ենք հպվենք երկնքին Տեր, ուզում ենք հպվենք քո սրտին, ուզում ենք, որ քո սրտից էլ դու հպվես մեզ Տեր։ Այս թանկ պահերը Տեր թող, որ ամեն մեկը վերապրի ու իր կյանքը նորից ընծայի քեզ Տեր։ Թող, որ քո Սուրբ Հոգու հեղումը գա Տեր, այստեղ գտնվող ամեն ծարավ սրտի վրա Տեր։ Արան ինչ ուզում է, Արան ինչ քո կամքն է իմ կյանքում, Այո Տեր։ Աստծո թանկ ներկայությունն այս վայրում, սիրելիս։ Տեր Իսուսը խոստացավ, որտեղ երկուսը և երեքը կհավաքվեն նրա անվան համար, նա կլինի այնտեղ նրանց մեջ։ Այսօր երկուսը և երեքը չենք, շատերս ենք այստեղ, Տերը հավատարիմը։ Եվ նա հիմա այստեղ է, այստեղ ներկա է։
Եվ եթե դու քո հավատքի ձեռքը պարզեց հիմա, ապա Տերը ունի նվերներ եւ օրհնություններ ու պարգևներ քեզ համար։ Ինչի մեջ որ գտնվում ես, ինչ որ քո անձը կարիք ունի, ինչին ծարավ ես, ինչի համար խնդրված կունես Աստծուց, Աստծո հոգին այս վայրումը, որպեսզի երկնքի պատուանները բացի քո կյանքի վրա, որպեսզի երկինքը խոսի քո կյանքի վրա, որպեսզի իր օրհնությունները ուղարկի քո կյանքի մեջ, որ Տերը իր հրաշքը անի, հալելույա, քո կյանքում, հալելույա, Ո Տեր, մենք ընդունում ենք քեզ ամեն Աստծո կյանքն է քո կյանքում, թանկագինս, որ քո կյանքը վերանորոգված լինի։ Աստծո կյանքն է քեզ համար, որ դու բժշկված լինես։ Աստծո կյանքն է քեզ համար, որ քեզ տանջող բաներից ազատված լինես։ Աստծո կյանքն է քեզ համար, որ ուրախությունը եւ խաղաղությունը քո կյանքում գետի պես հոսեն։ Աստծո կյանքն է քեզ համար, որ քո ընտանիքը օրհնված լինի ամեն երկնային օրհնություններով։ Երկփարտ ենք նրան։